Ձեր հայրը գիտե թե ձեզ ինչ է պետք, նախքան որ դուք նրանից մի բան կուզեք։ Այսօր մենք ընթերցում ենք Մաթեոսի ավետարանից եւ ուսանում ենք Քրիստոսի падգամները, ով մեզ այսօր падգամում է, հորդորում է, նախ եւ առաջ աղոթելիս անկեղծ լինել։ Քրիստոս ասում է, թե հեթանոս են նրանք, ովքեր որ աղոթում են իբրև աղոթող երևալու համար։ Դուք ձեր աղոթքներում անկեղծ եղեք։ Դուք ձեր եւ Աստծո հետ հարաբերությունների մեջ երբեք եւ երբեք մի փորձեք խափել։ Նախ առաջին հերթին մի խափեք ինքներդ ձեզ որևէ հարցում, անգամ եթե իրականությունը ցավալի է ընդունել, ընդունեք եւ Աստծո հետ հարաբերությունների մեջ անկեղծ եղեք։ Երկրորդ, Քրիստոս մեզ ուսուցանում է այսօր, որ ողորմություն անելիս գաղտնապահ լինենք։ Ավետարանի միջոցով ասում է, անգամ թող ձեր մի ձեռքը չիմանա, թե մյուսը ինչ է անում։ Այսինքն, ողորմություն անելը մեր կյանքում պետք է լինի մեր առօրյայի մի դրամաբանական բնական մասը, երբ մենք անգամ չենք էլ անդրադառնում նրան, որ այսօր մենք ինչ-որ մեկին օգնել ենք։ Միևնույն ժամանակ առաքյալները հորդորում են, որպեսզի մեր ողորմությունը մեր ձեռքի մեջ քրտնի, նախքան մենք որոշենք, թե ու մենք այն տալու։ Մենք բնականաբար միշտ պետք է օգնենք, բայց ում պիտի օգնենք։ Մենք ունենք հնարավորություն ինչ որ X գործողություն անելու, ում համար պիտի այդ X գործողություն անենք։ Երբեմն մենք կարծում ենք, թե գումար տալով օգնում ենք, բայց իրականում ընդհակառակը, տվյալ մարդուն սովորեցնում ենք ծուլություն, տվյալ մարդուն սովորեցնում ենք այդ վիճակում մնալ։ Այլ մենք պիտի մտածենք, որպեսզի մեր մարգարիտները ավետարանական խոսքի համաձայն չգցենք խոզերի առջև, ովքեր չհասկանալով, թե ինչ է իրենց առջև դրված, ոտնախ կող կանեն այդ։ Այլ մեր մարգարիտները տանք նրանց, ովքեր որ ջանք են դնում գետ մեկ մարգարիտ գտնելու համար։ Երրորդ, Քրիստոս մեզ այսօր ուսուցանում է ներել միմյանց, ներողամիտ լինել։ Մենք բնականաբար բոլորս էլ ինչ որ քայլերից կարող ենք նեղանալ, բայց եթե մենք, որ մեզ նեղացնում են, ինչ որ առումով արժանի ենք դրան, որովհետև մենք էլ ենք նեղացնում, մենք էլ ենք սխալներ գործում, Աստված որևէ կերպ արժանի չի նրան, որ մենք մեր քայլերով նրան վշտացնենք։ Եվ երբ մենք մեր քայլերով նրան վշտացնում ենք, ապա Հայր մեր աղոթքով ամեն օր ասում ենք, Հայր, ներիր մեզ մեր մեղքերը, նա էլ մեզ պատասխանում է, ասում է, կներեմ այնպես, ինչպես դուք եք ներում մնացածին։ Հայր մեր աղոթքը, որ ինքը Աստված է մեզ սովորացրել, ասում է, ներիր մեզ այնպես, ինչպես մենք ենք ներում։ Աստված մեզ հորդորում է միմյանց ներել, որովհետև մենք բոլորս էլ սխալներ գործում ենք, բոլորս էլ մեկս մյուսին նեղացնում ենք, եւ պարտավոր ենք մեկս մյուսին ներել, բայց ներել չի նշանակում կրկին անգամ վստահել։ Ներել չի նշանակում թույլ տալ, որպեսզի դիմացինդ նույն սխալը երկրորդ անգամ քո հանդեպ գործի, այլ նախ եւ առաջ նշանակում է քո ներսում չարություն չպահել, վատ զգացողություններ չունենալ այն արարքից, որը տեղի ունեցել, այլ աղոթել, աղոթել դիմացինի դարձի համար։ Եվ երբ դիմացինդ ներողություն խնդրի, սիրով եւ հոժարությամբ բացատրել նրան, թե ինչն է քեզ նեղացրել եւ ինչպես կարելի է խուսափել անախորժություններից։ Եվ չորրորդ պատգամը, որ Քրիստոս մեզ տալիս է այսօր, ամեն քայլում, ամեն քայլափոխին մեր աչքերի առջև Աստծուն ունենալն է։ Ինչ անենք, հստակ իմանանք, որ Աստված տեսնում է։ Մենք մարդկանցից ամաչում ենք, թեև բոլոր մարդիկ էլ մեր նման են, մենք բոլորս մեղքեր ենք գործում եւ միայն մեկս մյուսին դատապարտելուց ենք լավ, բայց մենք, որ բոլորս էլ մեղավոր ենք, մեկս մյուսից ամաչում ենք, իսկ Աստծուց, որ որևէ մեղք չունի եւ ամեն ինչ տեսնում է, երբեք չենք ամաչում։ Քրիստոս մեզ այսօր ասում է, ինչ անես, իմացի, որ Աստված տեսնում է, եւ ինչ անես, Աստծո աչքերի առաջ արա, արա այնպես, որ վաղը, երբ կանգնես Աստծո առջև դատաստանին, ստիպված չլինես միշտ գլուխդ վար կախած պահելու, այլ երբեմն Աստծո ողորմությամբ շնոր ունենաս աչքերդ առ Աստված հառնելու եւ այնտեղ էլ Աստծուն աղոթելու։ Քրիստոս մեզ այսօր ուսուցանում է աղոթել անդադար եւ մաքուր սրտով, աղոթել պարզ մտքով, ողորմած լինել, ներողամիտ լինել, եւ որ ամենակարևորն է, միմյանց հանդեպ դրական վերաբերմունք ունենալով ներել միմյանց։